Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես իհարկե ստիպված եմ անդրադառնալ ընդդիմության կողմից հնչած մի շարք դիտարկումների եւ մեղադրանքների եւ ուզում եմ սկսել պարոն Օհանյանի այն հարցադրումից, թե արդյոք ռազմաքաղաքական ղեկավարությունից այսպես հարցաքննություններ, քրեական գործեր եղել են վերաբերող ուրեմն ռազմաքաղաքական ղեկավարությանը 44-օրյա պատերազմի մասով։ Պարոն Օհանյան, ես իրականում իհարկե ձեր իրավունքն նաև այդ հարցը գոյություն ունենալու իրավունք ունի, բայց եթե դուք նախանձախնդիր եք այդ հարցով, ինձ համար առնվազն տարօրինակ է, որ դուք նաև ձեր անցած ճանապարհը հաշվի առնելով ոլորտը եւ այլն, դուք չմասնակցեցիք 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, որտեղ որ վարչապետը 10 ժամ մոտավորապես եկավ եւ պատասխանեց հարցերին։ Ինձ համար առնվազն տարօրինակ է, որ դուք բաց եք թողել այդ հնարավորությունը գնալ եւ այդ մասնակցել եւ վարչապետին հարցեր տալ։ Ու այստեղ իմ միակ եզրահանգումը այն է, պարոն Օհանյան, որ դուք չեք մասնակցել, որովհետեւ դուք վստահ չեք եղել ձեր վրա, որ այդ հարցերը, որ դուք տաք, արդյոք այդ պատասխանները, որ հնչելու են, դուք այդ պատասխաններին ունենալու եք հակափաստարկ, թե չեք ունենալու։ Դուք դրա համար չեք մասնակցել։ Նույն տրամաբանության, պարոն Օհանյան, այդ նույն տրամաբանության, որ նախկին նախագահները վախենում են գնալ բանավեճին մասնակցել Նիկոլ Փաշինյանի հետ։ Այդ նույն տրամաբանությամբ ինչ որ իմաստով դուք վախեցել եք գնալ քննիչ հանձնաժողովում խոսալ հարցեր տալ, որովհետև դուք իմացել եք, որ հնչելու են պատասխաններ եւ արվելու են հարցադրումներ, որոնք ձեզ ավելի վատ իրավիճակի մեջ են դնելու։ Ու առնվազն ինձ համար զարմանալի է, որ եթե դուք իսկապես մտահոգված եք եւ նախանձախնդիր եք, բա մասնակցեք այդ հանձնաժողովի աշխատանքներին, խի չեք մասնակցում։ Պարոն Մինասյանը ասում է հաղթանակած նախագահներ, էլի անընդհատ սիրում են իրանք ասել հաղթանակած նախագահներ, ես մի քանի անգամ ասել եմ, բայց չեմ հոգնի հիշեցնել, այդ հաղթանակած նախագահների հաղթանակի հետևանքը եւ արդյունքը Հայաստանի համար ո՞րն է, ժողովուրդ։ 94 թվականի հրադադարից հետո, այդ հաղթանակից հետո պետք է հաղթական պտուղներ լինեին, չէ՞։ Որոնք էին հաղթական պտուղները 96 թվականի կեղծված ընտրությունները, որը որ դրվեց Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի կամքը բռնաբարելու բանը ինքնակատարելագործվող ինստիտուտը, որը որ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն էլ կատարելագործեցին ավելի ու ավելի։ Դա էր հաղթանակածը։ Բաններ գողապետության արմատավորումներ հաղթանակածը, որ էլի հիմք դրվեց ձեր սիրելի նախագահների կողմից։ Գույք պարկի դիմացներ հաղթանակածը, քաղաքական սպանություններն էին հաղթանակածը, 3 նախագահների օրոք Հայաստանից անվերադարձ ավելի քան 1 միլիոն մարդու հեռանալն հաղթանակը, սա է ձեր հաղթանակածը, որ ասում եք հաղթանակած։ Այդ հաղթանակը պիտի ունենա դափնիներ եւ այդ հաղթանակը պիտի ունենա հաղթական արդյունքներ եւ ոչ թե արդյունքներ, որի արդյունքում մարդիկ սպանվում են, որի արդյունքում մարդկանց թույլ չեն տալիս կատարել ընտրություն, գողանում են նրանց ընտրության իրավունքը, որի արդյունքում մարդիկ թողում են պանդղտանում են սեփական երկրից գնում են իրենց երեխաների եւ ընտանիքների հետ, դա հաղթանակը։ Ոնց է դա հաղթանակ։ Խոսում եք բաների, ասում եք կառուցել են հաղթանակներ եւ հպարտ եւ ուժեղ Հայաստանը։ Բա հպարտ եւ ուժեղ Հայաստանից մարդը հոմազոխից չի որ թողի գնա ուրիշ օտար ափերում ապրի։ Մարդը ուզում է մնա եւ ապրի հպարտ եւ ուժեղ Հայաստանում, կրի եւ հպարտ եւ ուժեղ Հայաստանի հպարտ եւ ուժեղ անձնագիրը։ Բա ձեր հաղթանակի բանը, դրոշմը, հենց այդ իրականությունն է, որ դուք ստեղծել եք։ Ձեր հաղթանակի դրոշմը հենց այն ապօրինի գույքի բռնագազման օրենքով հայցադիմումներն է։ 500 միլիոն հետ վերադարձնա 1.5 միլիարդ դոլարի հայցադիմումներն են, որոնք որ դատարանում կան։ Այսօր գլխավոր դատախազը նաև մասնավորեցրեց Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի հետ կապված բանը, թե ինչա պահանջվում ուրեմն այս պահին դատախազության կողմից Ռոբերտ Քոչարյանից եւ նրա ընտանիքի բա դրանից խոսացեք։ Եկել եք այստեղ ժողովուրդ ջան, բանը Տիկին Խամոյանը, Տիկին Գրիգորյանը Ֆեմիդայի կերպարանքով ամեն անգամ գալիս եք եւ այստեղ բան եք անում, իրավապահ մամիների նկատմամբ բաներ եք գեներացնում։ Բա մի օր խոսացեք նաեւ այդ հարցերից։ Խի՞ չեք խոսում։ Լևոն Քոչարյանը բան է անում։ Իր ելույթի ժամանակ խոսելով ոստիկանական գործողությունների մասին մեջբերում է հղում է անում պետդեպի զեկույցին։ Այսինքն կարևորում է պետդեպի զեկույցը, լեգիտիմացնում է իր համար պետդեպի զեկույցը շատ լեգիտիմ փաստարկ է։ Շատ լավ, պարոն Քոչարյան։ Բախի չեք խոսում, որ նույն պետդեպի զեկույցով ձեր հայրիկը Ռոբերտ Քոչարյանը պատրաստվում էր բան անել, մեղրին տալ Ղարաբաղի դիմաց։ Բա երբ որ պետդեպի զեկույցը, պետդեպի փաստաթղթերը այդ մասով դուրս եկան, ձեր խմբակցությունում իրար հերթ չտալով հերքում եք, ասում եք ինչ պետդեպի, ինչ բան, ոչ մի նման բան չկա, դա բան չի, լեգիտիմ փաստարկ չի,
պարոն Արծվիկ Մինասյանն էր երևի նաև այստեղ իր ոճի ելույթներ էր ունենում, ասում էր, ինչ կա, որ ինչ որ դիվանագետներ են, էլի ժամանակին խոսել են, հիմա այդ գաղտնազերծված պետդեպի թղթերին խեք ուշադրություն դարձնում, բայց երբ որ ձեզ է վերաբերում, պետդեպի թղթերը դառնում են լեգիտիմ։ Երբ որ ձեզ վերաբերում այն մասին, որ պատրաստվում էիք Մեղրին տալ Ղարաբաղի դիմաց, այդ ժամանակ պետդեպի թղթերը, պետդեպի ուրեմն գաղտնազերծված փաստաթղթերն ու բաները արդեն դառնում են ապալեգիտիմ, բայց ո՞նց է լինում, հարգելի գործընկերներ։ Պարոն Մինասյանը ասում է, բանը ուրեմն նոր մեղադրանք է գեներացրել մեր ընդդիմությունը։ Ասում էին դուք մեզանից խլում եք Արարատը, դուք մեզանից խլում եք սա, հիմա էլ ասում է դուք մեզանից խլում եք տոները։ Դուք մեզանից ասում եք խլում եք տոները։ Բայց տոների ժամանակ այդ տոները ձեր համար ժողովուրդ ընդամենը եղել են կենաց։ Այդ տոները ձեր համար եղել են կենաց։ Դուք տոնի օրերին գնացել եք կենաց եք ասել, ճամարտակել եք, sense ճոռոմա բանել եք, պերճախոսության պես ձև բաները, դիֆերամբներ եք ձոնել, հետո գնացել եք սկսել եք իրար մեջ անել։ Սկսել եք իրար մեջ արդեն պետությունը գույք պարտքի դիմացը բանը քվոտաներով մեկը մյուսին բան ատկատները եւ այլն էս ա եղել ձեր իշխանությունը ու դա որպեսի ծխածածկույթ ապահովեք դրա համար այո տոների ժամանակ տես բան ա եղել sense հերոստատուտը միացնում էր բանը պաթոսը sense ցփնում էր այդ է ձեր բանը ա եղել ձեր իշխանությունը այդ ա եղել հիմա եկել է ասում եք տոները մեզանից խլում եք տոները թազա մեղադրանք ա տոներն եք ձեզանից խլում հարգելի գործընկերներ Չէ, իղձերի մասին դե ես ասեցի, որովհետև այո, ունեցել են իղձ հարգելի գործընկերները, ունեցել են իղձ Հայաստանը դարձնել միութենական պետության մաս, ունեցել են իղձ Հայաստանը դարձնել ծայրագավառ, եւ այո, մենք մինչև այս պահը խլել ենք այդ իղձը նրանցից, եթե կարելի է այդպես ասել։ Այո, մենք խլել ենք Հայաստանը ծայրագավառ դարձնելու իղձը ոմանց։ Թույլ չենք տալու դա։ Ոչ մի կերպ թույլ չենք տալու դա։ Ու դրա համար էլ մենք տեսնում ենք այս ամեն ինչ։ Դրա համար Ռոբերտ Քոչարյանը մեղադրում է, որ Հայաստանն է պատերազմը սկսել։ Ընդ որում էսի ձեր հաղթած նախագահներն են, Էմյուսն էլ Սերժ Սարգսյան, եթե հիշում եք մի հատ ուրիշ հարցազրույցի ժամանակ։ Էլի մեղադրում էր, որ Հայաստանից էլի քաղաքացիական բնակության վրա բաներ ա գնացել։ Հարվածներ ա գնացել։ Սա երկու նախագահների կողմից Հայաստանի դեմ, սեփական պետության դեմ ցուցմունք տալու Մի այլանդակ դրսևորում է ժողովուրդ, դուք եկել եք հələ խոսում եք բաների մասին, սուտ մատնություն է սա, այո։ Սա սեփական պետության դեմ սուտ մատնություն է, հիմա ինչ եք եկել բաներ եք խոսում ստեղ, փորձում եք մարդկանց բան անել, էմոցիաներով sense ինչ որ գիպնոզացնել, հա։ Պարոն Մինասյանն ասում է, դե բանը հիմա էլ իշխանությունն եք, դա բան արեք։ Պատժեք նախկին շրջանում բռնություն կիրառողներին։ Այո, բա մենք էլ ենք այդ ասում, եւ նախկին եւ ներկա շրջանում բռնություն գործադրած, ապօրինություն գործադրած բոլոր մարդիկ պիտի պատասխան տան։ Բայց երբ որ այդ մարդկանց ուզում ենք արդեն օրենքով սահմանված կարգով արդարադատությունը սկսում է պատժել, այդ ժամանակ էլ գալիս ասում եք դուք մեզ հետապնդում եք, դուք մեզ հալածում եք։ Հիմա կենտրոնացեք, կողմնորոշվեք, ձեր բանը ակնկալիքը ո՞րն է։ Ասում է, չեմ հիշում, էլո, կարծեմ Տիկին Խամոյանն էր էլի խոսում էր SMS-ով աշխատանքից ազատվելու բանի մասին։ Ես էլի եմ ասում, բայց թե դուք դժգոհում եք դրանի Ժորժ ջան, ոնց եղավ, որ ձեր падգամավորական ցուցակում միանգամից 3 հոգի մանդատից հրաժարվեց, որ Ռոբերտ Քոչարյանի որդին դառնա падգամավոր, ոնց։ Դա ժողովրդավարության ոտնատակ ասպատակություն է ժողովրդավարության հանդեպ եւ պարլամենտարիզմի հանդեպ, այդ ոնց եղավ։ Այդտեղ SMS չի եղել, այդտեղ մեծ ունքի շարժում ա եղել եւ վերջ։ Եկել եք ինչ եք խոսում SMS, լի մեկ բացատրություն տվեք, ոնց ա եղել, որ Ռոբերտ Քոչարյանի որդին, որպեսզի դառնա падգամավոր, միանգամից 3 հոգի մանդատից հրաժարվում են։ Ոնց։ Դուք հաշվետվություն ներկայացրել եք ձեր ընտրողներին, որ գնացել եք այդ ցուցակով ընտրության եք մասնակցել եւ բան եք արել։ Բանն ասում է, Արծվիկ Մինասյանը Օրվելից է բերում, Օրվելի անտիուտոպիայից բերում է բաներ ա ցիտում։ Ես որ առավոտյան ասեցի, Օրվելի իսկական անտիուտոպիան, այն էր, երբ որ Հովիկ Աբրահամյանը կոռուպցիա դեմ պայքարի խորհրդի նախագահն էր, դուք էլ այդ ժամանակ այդ կառավարության անդամ եք։ Այ դա իսկական անտիուտոպիա է, այ դա իսկական անասնաֆերմա է, այ դա իսկական անասնական մոտեցում է եղել սեփական պետության հարստության նկատմամբ եկել եք ստեղ Օրվել եք ցիտում։ Իսկ Օրվելի ամենալավ բանը ցիտատը եթե ուզում եք այդ բանից հիշել լենա որ բնորոշա ժողովրդավարությանը որ ասում է որ ազատությունը 2-ին գումարած 2 հավասար է 4 ասելու կարողությունն ու ազատությունն է ու այսօր Հայաստանում դա կա այսօր Հայաստանում կա ամենակարևորը 2-ին գումարած 2 հավասար է 4 ասելու ազատությունը կա որը ձեր ժամանակ չկար ամփոփելով ես ուզում եմ ասել հարգելի գործընկերներ պարոն Պողոսյան ազգային ժողովի
օրենսդրական փոփոխության արդյունքում թե քննչական կոմիտեն, թե հակակոռուպցիոն կոմիտեն ներկայանում են տարեկան հաղորդմամբ, սա մենք չափազանց կարևորում ենք որպես ինստիտուտ, եւ սա ոչ միայն կատարված աշխատանքը թվերով վիճակագրորեն ներկայացնելու, սա նաեւ կոմիտեների կողմից հանրության հետ երկխոսելու հրաշալի հնարավորությունն է, որովհետեւ ձեր մարմինների աշխատանքը հրապարակային չի։ Եվ մարդիկ շատ դեպքերում կարող է չհասկանան, չպատկերացնեն, թե ձեր աշխատանքի այս կամ այն դրսևորումը ոնց է, ես ուզում եմ, որ դուք նկատեք այդ առանձնահատկությունը, ամենևին չնեղվեք, երբ որ ձեր շահառուները ընդդիմության գալիս եւ նաեւ ագրեսիվ ելույթներ ունեն, որտեղ այս մարդիկ իսկապես շահառուներ են, հոկտեմբերի 27, մարտի 1, նոյեմբերի 9, ապօրինի ծագման բռնագանձման օրենք այս մարդիկ դրա ակտիվ պաշտպաններն են եւ հիմա պետքա բնականաբար դրսևորեն որոշակի ագրեսիվություն, դրան պետքա նայել շատ իմաստուն կերպով, որևէ կերպ չտրվել էմոցիաներին եւ խոսել ըստ էության։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ անդրադառնալ պարոն Օհանյան ձեր ելույթի մի որոշ դրվագի։ Դուք փորձ կատարեցիք երկու բան անել, նախ ուզում եք ռազմաքաղաքական ղեկավարությանը զատել բանակից, հետո բանակը սարքել զոհ, հետո փորձ կատարեցիք խոսել այն մասին, թե իբր մենք ամեն ինչ բարդում ենք բանակի վրա, 44 օրյայի մենք բանակի վրա չենք բարդում ամեն ինչ, մենք ձեր վրա ենք բարդում, ինչում որ դուք մեղավոր եք։ Ուրեմն դուք հանդիսացել եք այն պաշտպանության նախարարը, ով որ սպառնալիքներ է հնչեցրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ մարտի 1-ից հետո ուղեղը մթագնած մի ղեկավարի հրամանով, ով Հայաստանում արտակարգ դրություն էր մցրել, գրախոսում էր բոլոր թերթերը, կարելի ասել փակվել էին բոլոր թերթերը, միակ նույնիսկ on-line ռեսուրսներն էին փակվել, մարդիկ որպեսզի տեղեկությանը ծանոթանային, իմանային ինչ է կատարում, քանի հոգի է սպանվել ի վերջո հրապարակում, իրենց հարազատներից քանիսն են բանտերում գտնվում, որտեղ հարյուրավորներին տարել եք եւ խմբային դատերի արդյունքում լցրել եք զնդանները, որպեսզի նրանք ազատ խոսքի իրավունք չունենային։ Դուք որպես պաշտպանության նախարար եթերում սպառնում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, դուք բանակի ողնաշարն եք կոտրում այդ օրերին։ Դուք լցրել եք Հայաստանի քաղաքները, պոստերը, այդ գայիների պոստերը, բերել եք ծանր տեխնիկա եք կանգնացրել, դուք 5 հոգի կանգառներում հավաքվող քաղաքացիների վրա կալաշնիկով ավտոմատով զինված մեր ժամկետային զինծառայողներին եք ուղղորդում, որպեսզի նրանց չթողեն 5 հոգով զրուցեն խաղաղ։ Ես այդ ժամանակ մասնակցել եմ բոլոր ցույցերին եւ գործողություններին, ինձ չեք կարող խաբել։ Դուք չեք կարող Հայաստանի Հանրապետության բանակի մասին հոգ տանել, լինելով պաշտպանության նախարար եւ բանակը դնելով այդպիսի քաղաքական ճղճին վիճակում, մեր զինվորներին լցնելով փողոցները։ Դուք չեք կարող դա անել։ Մարտի 1-ից հետո ձեր հայտարարություններն եմ ես հիշում։ Ինչ վերաբերում է բանակը բարդել բանակի վրա, բանակի վրա ոչ մի բան չի բարդում։ Ոչ մեկ բանակի վրա ոչ մի բան չի բարդում։ Այն ռազմաքաղաքական ղեկավարությունը, փով գեներալները, այդ թվում նաև ձեր նախարարության ժամանակված նշանակված, այն թալանչիները, ովքեր բանակի հաշվին հարստացել են, այն մարդիկ, ովքեր պատասխանատու են Հայաստանում ռազմարտունաբերության տոտալ ջախջախման կամ ընդհանրապես չկայացման համար։ Այդ մարդիկ են այդ մեղավորները, հասկանում եք։ Եվ նրանք այո պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Բայց բոլոր գործերը դրա մասին են, այդ խոսակցությունները դրա մասին են։ Հայաստանի անկախ պատմության մեջ բազմաթիվ հնարավորություններ են կորսվել։ Եվ դուք ավելի լավ դրա մասին խոսեք։ Այնպես տպարություն ոնց որ դուք բոլորովին նոր եկել եք, մեզ դատավոր եք այստեղ հանդես գալիս։ Դուք Արցախում եք եղել ռազմաքաղաքական ղեկավարություն, Հայաստանում եք եղել տասնյակ տարիներ։ Դուք ես վերջերս եք ձեր պաշտոնը կորցրել ընդհանրապես։ Դուք ոչ մի բանի համար պատասխանատու չեք։ Այն ժամանակ, երբ որ մի անգամ եմ սրա մասին ասել, ուզում եմ թարմացնեմ, էլի, երբ որ հակառակորդի բանակը ամենաժամանակակից տեխնոլոգիաներով էր զինվում, անօթաչուներով էր զինվում, երբ որ քարորյա պատերազմում բերեցին փորձարկեցին, բայց ժամանակ մենք էինք գոռում, աղաղակում, իհարկե ոչ ուղիղ հանրային եթերներում, բայց այդ ինֆորմացիաները տվել ենք, շփվել ենք, ասել ենք այդ նույն ռազմական գործիչներին, ասել ենք ժողովուրդ ջան, այս մարդիկ բան են պատրաստվում, զգոն եղեք։
դուք այդտեղ պատասխանատվություն չեք կրում, հիմա եկել եք բան եք անում։ Իրավաբանի դերում փորձում եք պաշտպանել բանակը, ումից եք պաշտպանում հասկանալի չի։ Պարոն Դանիելյանը ասում է, իշխանությունը դուք եք։ Այո, իշխանությունը մենք ենք ստեղծել այս հնարավորությունը եւ պարոն Պողոսյանը եւ պարոն Նահապետյանը այս քաղաքական որոշման արդյունքում է, որ այստեղ իրենց հաղորդումներով են հանդես գալիս, եւ շնորհակալ եմ իհարկե որակյալ հաղորդման ներկայացման համար պարոն Պողոսյանին, սա առաջին անգամն էր, որ մենք ազգային ժողովում նրան լսում էինք եւ ես բարձր եմ գնահատում, թե ընդհանրապես որպես երևույթ այս մեր այս քաղաքական քայլը եւ թե նաեւ պատրաստված զեկույցը, ես կարծում եմ այն բովանդակային էր եւ ի շարունակություն գլխավոր դատախազի զեկույցի շատ համակարգային եւ ամբողջական է դարձնում մեր իրավական համակարգի առաջընթացը։ Խաղաղ ցույցերից է խոսում պարոն Դանիելյանը, իրեն թվում է որ այստեղ գոռալով խոսի իր ասածների ճշմարտության են վերածվելու։ Մենք հիշում ենք, որ Երևան քաղաքի կենտրոնում մարդիկ հարձակվում էին հրոսակների նման, հարձակվում էին, մեքենաներ էին կոտրում։ Այդ մարդկանց խաղաղ ցուցարար են ասում, նրանց նկատմամբ քրեական գործերն էլ համարում են քաղաքական հալածանք։ Դա եք համարում խաղաղ ցույցեր, ժողովուրդ ջան, ցնկտես չի կարելի։ Հետո մի բան էլ էլի, ձեր ցույցերին մարդ չէր գալիս, դա էլ չենք մոռացել։ Ասում եք բանը, մեքենաները տարել են հատուկ նշանակության հատուկ պահպանվող գոտիներ։ Մարդիկ չէին գալիս ձեր ցույցերին, այնց երկար մեքենաներ էի կանգնացնում ուղղայաց ճանապարհների վրա, որ ցույց տակ իբր բողոքի ակցիա է։ Իրավապահներն էլ ինչ են արել, այդ մեքենաները վերցրել են անտիրական շպրտած մեքենաներ, տարել են համապատասխան վայր, հասկանան այդ ինչ մեքենաներ են, որոնք իրենց եկել են ուղղայաց կանգնել են, փակել են ճանապարհները։ Ինքնագլդորներով եք փորձում ճանապարհներ փակել, կարող մոռացել ենք։ Քաղաքացիներն էին գալիս ձեր հետ վիճաբանում, բացում ճանապարհները։ Կարծում իրավապահ համակարգը նորմալ է, որ նորմալ քաղաքական նորմալ երթևեկություն է ապահովել եւ իհարկե այդպես պիտի լինի, երբ որ մարդիկ ճանապարհներ են փակում, քաղաքական ակցիաներ են փորձում անել առանց քաղաքացիների իհարկե աջակցության, իրանք էլ պետք է պատրաստ լինեն, որ հետևանքներն կրեն։ Այսինքն այստեղ ինչ զարմանալու բան կա։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ հաղորդման համար եւ համոզված եմ, որ մեր քաղաքական մշակույթի մեջ այս նոր որակը, խոսակցության այս մթնոլորտը ազգային ժողովում իր հետևանքները կունենա եւ թույլ տվեք նաեւ հույս հայտնել, որ հետեւողական կլինեք բոլոր այն ժողովրդին հետաքրքրող թե քաղաքական եւ թե նաեւ այդ թվում ապօրինի գույքի հետ վերադարձի, կոռուպցիայի դեմ պայքարի անողոք պայքարի մեր քաղաքական ուղենիշները ձեր մասով համոզմունք հայտնել, որ կկատարեք եւ իհարկե մեր սպասելիքները շատ մեծ են նոր ստեղծված եւ այդ թվում նաեւ գործող ինստիտուցիոնալ համակարգերի աշխատանքի վերաբերյալ։ Շնորհակալություն եւ հաջողություն եմ մաղթում։ Ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, շատ լավ դասավորություն ստացվեց Գլխավոր դատախազի զեկույցից հետո քննչական կոմիտեի ղեկավարի զեկույցը եւ բարձրացումը, որ հաջորդը կլինի հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի զեկույցը, շղթան մեզ տալիս է հնարավորություն հասկանալու, թե մենք ինչի միջով ենք անցնում եւ ինչ խնդիրներ ունենք լուծելու։ Եթե հիշում եք, իմ հարցը, որ ես հնչեցրեցի գլխավոր դատախազին, հիմնականում առաջվում էր հոկտեմբերի 27-ին։ Այսօրվա իմ եւ ելույթս նույնպես առնչվում էր հոկտեմբերի 27-ին եւ դատախազության կողմից իրականացված գործողություններին, ոչ թե 27-ի, այլ նաեւ այլ գործողությունների, բայց դա առանձին թեմա է։ Պարոն Օհանյանին ուզում եմ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը չի հարձակվել գուցե քննչական մարմիններում, բայց Նիկոլ Փաշինյանը 10 ժամ եղել է ազգային ժողովի կողմից ձևավորված քննիչ հանձնաժողովում, որից 5 ժամը բացի եթերով ներկայացրել է այն ինչ որ պետք է ներկայացներ հանրապետության վարչապետը եւ մյուս 5 ժամը փակ ձևաչափով պատասխանել է ազգային ժողովի պատգամների հարցերին եւ այդտեղ դուք բացակայում եք։ Ունեք այդ հնարավորությունը, բացակայեցիք։ Դա ձեր իրավունքն է եւ հիմա անդադ որ պահանջում եք քննիչ հանձնաժողովի օր առաջ զեկույցը,
Դուք կարող եք ավելի շուտ այդ զեկույցին ծանոթ լինեիք, բայց սեպտեմբերի 27-ից հաջորդող օրերի ընթացքում դա կներկայացվի ազգային ժողովին։ Սա Նիկոլ Փաշինյանը, բայց նաև քննիչ հանձնաժողովը ուղարկեց ձեր կողմից շատ հարգված երկու գեներալների, որպեսզի իրեն գան եւ որոշակի հարցերի պատասխանեն Տիրան Խաչատրյան գեներալ-լեյտենանտ եւ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյան։ Դրանք ձեր սիրելի գեներալներն են, որից մեկը եղել է երկուսի հետ էլ անցած ճանապարհ ունեք, բայց նրանք մերժեցին, հիմնավորելով չհիմնավորված տեսակետ։ Իրանց իրավունքն է։ Դրա փոխարեն իրենք գնացին քննչական կոմիտե եւ սկսեցին քրեական գործի շրջանակներում պատասխանել քննչական մարմինների կողմից տրված հարցերին։ Ասեմ, որ քննչական մարմինները 13000-ից ավել քրեական գործեր ունեն, հարուցած, որից մեջ եւ դավաճանության հոդվածներ կան, եւ թերացումներ, ամեն ինչ, այն ինչ որ պարոն Արթուր Պողոսյանը ներկայացրեց։ Պարոն Պողոսյան, դուք այն պաշտոնյան եք, որ 18 թվականից հետո զբաղեցրել եք մի շարք պաշտոններ քննչական մարմիններում, դա ազգային անվտանգության ծառայության քննչական ծառայության ղեկավար, հետո դատախազություն, հիմա քննչական կոմիտեի ղեկավար։ Մեր երկրի ճակատագրական իրողությունների մեջ շատ կարևոր գործերը ձեզ ծանոթ են, սկսած հոկտեմբերի 27-ից։ Ինչ էր մինչև հոկտեմբերի 27-ը մեր երկրում տիրող իրավիճակը։ Հայաստանի ժողովուրդը օրինական ճանապարհով, լեգիտիմ ճանապարհով ընտրեց օրինավոր իշխանություն, հանձինս միասնություն դաշինքի։ Եվ այդ իշխանությունը ձևավորեց իշխանության մարմիններ, նշանակեց վարչապետ, նախարարներ եւ գործում էր։ Եվ դա չներվեց մեր ժողովրդին, տեղի ունեցավ հոկտեմբերի 27։ Եվ իշխանության մյուս թևի ներկայացուցիչը, հանձինս հանրապետության նախագահը, որ մինչ այդ հայտարարել էր իրեն Անգլիայի թագուհու կարգավիճակով, այսինքն պարապեր, մեկ էլ սկսվեց իշխանության համար պատերազմ։ Հոկտեմբերի 27-ի գործողություններից հետո մեր երկիրը ընկավ մի հատ գահավիժեց այնպես, որ մեր բոլոր անհաջողությունները սկսեցին դրանից հետո, դրանից հետո եղավ եւ մարտի 1, եւ քարորյա պատերազմ, եւ 44-օրյա պատերազմ, եւ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը տեղի ունեցած գործողությունները, որը նույն բովանդակությունն էին, ինչ որ տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ին։ Պարզապես այդ օրը չկարողացան գտնեն Նիկոլ Փաշինյանին։ Գտան Արարատ Միրզոյանին եւ կադրերից պարզ տեսնում եք, որ հրոսակախումբը ասում էր, «Էլ մի խփեք, նա արդեն դիակ է»։ Այսինքն իրենք դիակ էին ուզում տեսնել եւ լավա որ պարոն Միրզոյանը ողջ մնաց եւ այսօր էլ արտաքին գործերի նախարարությունը ղեկավարում է եւ իրականացնում է այն նպատակը, որ կոչվում է խաղաղության օրակարգ։ Բայց կներեք, այդ գործողությունների մեջ ներգրաված էին ուժեր նույն նոյեմբերի 9-ից 10-ը խմբեր, որը ես համոզված եմ գոյություն ունեին նաև մարտի 1-ին փողոցում, որտեղ իշխանությունները հոկտեմբերի 20-ից հետո գտան այն ուժը, որով պետքա պահեին իշխանությունը, կեղծեին ընտրությունները։ Այդ ուժը թաղի խուժանն էր։ Բոլոր թաղերում 18 թվականին բոլորս տեսել ենք Փարաքարի խաչմերուկ, Էրեբունի թաղամաս, խմբեր, բայց այդ խմբերը Փաստավակ խմբի զեկույցներից մեկում հստակ նշված էր։ Այդտեղ միայն համազգեր չէին ստացել, այդ խմբերը ունեին պարագլուխներ, եւ այդ պարագլուխներից շատ-շատերը հիմա էլ եթե չեն փախել Հայաստանից, գտնվում են այդ տարածքում եւ շատ կենսունակ են։ Ինի տուսի գիշեր տեսակ մի հրահանգով բոլորը լցվեցին փողոց, գնացին այն ուղություններով, որտեղ պետքա լուծեին իշխանության խնդիր։ Եթե հաջողվեր գտնեին Նիկոլ Փաշինյանին, այդ դեպքում կներեք նույն նպատակը, որ դրված էր Արարատ Միրզոյանին այդպես հոշոտելու մեջ, ավելի դաժան կլինեին հանրապետության վարչապետի նկատմամբ եւ կլիներ հերթական հոկտեմբերի 28-ը երկիրը կմտներ քաոսի մեջ եւ դուրս չէր գալու։ Հետո սկսեցին մեղավորներ փնտրել, իշխանություն ձևավորել, ով ոնց պատկերացնում էր, էլի թաղի խուժանը ձևավոր իշխանություն, ընտրության ձևով լիներ, թե այլ ձևերով, մենք դա տեսել ենք։ Պարոն Պողոսյան, Մարտի 1-ի զեկույցները մնում են շատ ակտուալ, որտեղ ուզենք թե չուզենք, Մարտի 1-ի զեկույցները դեռ իրենց արժանի ոչ միայն գնահատականը չի ստացել, այլ դատարաններում դատաքննության փուլում չի պարզաբանվել 038 հրամանը, նրա մեջ ներգրաված զինված ուժերը, այն պաշտոնյաները, որոնք որոշումներ են կայացնում, արտակարգ դրության ժամանակ թե ոչ, այն նախարարները, որոնք լքեցին Հայաստանը, մինչև հիմա չենք կարող գտնենք։ Ուր է Միխայել Հարությունյանը։ Գնացեք, եկեք գտնենք։ Պաշտպանության նախարարները, որոնք երկիրը պիտի պաշտպանեն, փախան։ Վիգեն Սարգսյան, Միխայել Հարությունյան, Արշակ Կարապետյան, այս ինչ աղետ է, այս ինչ փորձանք։
Բոլորը պետք է գան եւ պետք է այս երկրի առաջ, քանի որ այդ պաշտոնը ստանալուց իրանք երևի չեն հասկացել, այդ են պաշտոններն են, որտեղ որ կրվում է մեծ պատասխան մեր ժողովրդի առաջ, անվտանգային համակարգի համար մեկ պաշտոնյաներն են եղել։ Չկա։ Ցնդեցին։ Շատ լավ։ Հիմա մարտի 1 եւ 44 օրապատերազմ հոկտեմբերի 27, երբ որ ես այդ հարցը տալիս եմ, ակնկալում եմ նաեւ, որ այդ պատասխանը այնուամենայնիվ այսօրվա եզրափակիչ խոսքում գլխավոր դատախազը պետք է հիշատակեր, որ այդտեղ խնդիրները կան եւ ես շատ ուրախ եմ, որ դուք ձեր խոսքում նաեւ նշեցիք, որ անջատված մասով խումբը աշխատում է իմ հորդորը ձեզ, քանի որ ես բոլոր գործերին ինչ որ չափով ի պաշտոնը ունեցել եմ առնչություն, խորհուրդ եմ տալիս ձեզ քննչական խումբը, որը որ հոկտեմբերի 27-ով զբաղվել է այս գործով, պարոն Գագիկ Ջանգիրյանի գլխավորությամբ, այնտեղ բարձրակարգ քննիչներ են եղել, ես մի քանիսի անուն տվել եմ, որպես խորհրդատուներ կանչեք։ Նրանք այնպիսի ինֆորմացիա են տիրապետում, որ ոչ միտեղ չեք գտնելու։ Ես գիտեմ, որ Արգիշտի Քարամյանը, երբ որ զբաղվում էր ազգային անվտանգությունում նաև դուք այս գործով, նաև ուղղությունների եք բաժանել եւ այդ ուղղությունների մեջ շատ կարեւոր են եղել այն ձայնագրությունները, որը մինչեւ հիմա գուցե փոշի է դրացվել։ Մինչեւ հիմա մենք չգիտենք 27-ի զենքերի դրա առնչությամբ հետ կապված գործերը, բայց հիմա խոսքը վերաբերվում է անջատված մասը, օր առ աջ, որպեսզի գտնի այն ամենի պատասխանը, որը մենք կորցրել ենք։ Կորցրել ենք, որտեղ անկեղծ չենք եղել, չենք ուզել որ բացահայտվի։ Շատ ազդեցիկ ուժեր են եղել։ Ուզունյանի փախուստը ձեզ օրինակ, Սամվել Ուզունյան։ Երբ որ վիճակ փոխվեց Հայաստանում, մեկ էլ պարզվեց, որ գտել են մի դատավորի, որը արագացված, նույնիսկ կարևոր վկաներին կարող այսպես արանքից չրտի գցեն կողմ, ոնց։ Բա Ուզունյանի տեղը չգիտենք։ Բա դուք ասում եք, հարց տվեցին ձեզ, քննչական մարմինը ազգային անվտանգությունում էֆեկտիվ էր, կարող եմ ասել, այո, էֆեկտիվ էր, շատ։ Որակական ցուցանիշը շատ բարձր էր։ Դուք ասեցիք, որ այն քննչական մարմինը, որը ունի օպերատիվ ծառայություն, պրոբլեմները նաև արագության եւ օպերատիվության մեջ զիջում են։ Դա էլ է ճիշտ։ Մենք որոշում ենք ասել առանձնացնենք եւ ամբողջացնենք քննչական մարմինները։ Բայց չէ որ հատուկ քննչական ծառայությունը, որ հետո դարձավ հակակոռուպցիոն, հա, մարմին, ինք ունի օպերատիվ ծառայություն եւ իր նաև աշխատանքի հաջողությունը այսօր պայմանավորված է նաև այդ ծառայության լինելիությամբ։ Եկեք մի հատ այստեղ էլ մտածենք ինչ ենք անում, որպեսզի այն հիմնական խնդիրները, որ արագ պետք է լուծումներ գտնեն, կառուցվածքային եւ բովանդակային առումով կարողանանք ճիշտ ընթացակարգերի մեջ տեսնենք, պարոն Պողոսյան։ Քննչական կոմիտեն ոչ միայն 44 օրյա պատերազմի, 100 օրյա պատերազմի եւ հետագա այսօր շատ մեծ ծանրության բեռ է վերցրել իր վրա, որովհետեւ հիշում եք երկու լսումներ արեցինք անհետքորածների եւ գերիների հարցով։ Առաջինում կար այսպես շփոթվածություն, բայց երկրորդում այնուամենայնիվ քննչական մարմինները ցույց տվեցին, որ ունեն իրականացրած քննչական գործողություններ, որտեղ նաև անհետքորածների հետագիծն է տեսանելի դարձրել։ Ակետից բեկետը եւ մինչեւ այդ պահը, որտեղ մենք կապը կորցրել ենք, դա էլ աշխատանք, դա էլ է գործողություն։ Բայց այդ ամենը պետքա չասենք, որ արեցինք ու բավարարեցինք, այս հարցերի մեջ պետքա անսահման նվիրվածություն, որտեղ եթե այդ նվիրվածությունը չլինի պետության նկատմամբ պարտականությունների կատարման մեջ, մենք չենք հաջողի, որտեղ անտարբերությունը մեզ կհոշոտի։ Շնորհակալություն, մաղթում եմ ձեզ եւ մեզ բոլորիս համատեղ աշխատանք, արդյունքների ցուցադրում ոչ թե մյուս տարի նոր զեկույցի շրջանակում, այլ դուք պետք է առիթ գտնեք հանրությանը տեղյակ պայեք, որ այսօր, ոնց որ ասեցիք Արադ Միրզոյանի հարցում, 10 հոգի սպանության փորձով բան կանեն, կալանավորված կլինեն։ Այ պետք է մեզ ցույց տաք, որ այդ 10-ից բացի եղել է իշխանության խնդիր, սահմանական կարգի փոփոխության տեսքով։ Շնորհակալություն։ Մեծարգո փոխոսնակ, արգելի գործընկերներ, նախ շնորհակալ եմ պարոն Պողոսյան, հանգամանալից ներկայացնելու համար ձեր զեկույցը։ Մի նեղվեք ընդդիմության մոտ ջղաձգումները, որովհետև քրեական գործերի մեծ մասով հաստատ քաղաքացիական պայմանագիր կուսակցության խմբակցության պատգամավորները կամ նրանց հարազատները չէ, որ անցնում են, հիմնականում ընդդիմության ու նախկին իշխանության անդամներն են։ Ուզում եմ ասել, այս քննադատությունները նորմալ ընդունեք։ Օրինակ, Տիկին Խամոյան, կներեք, բայց օրինակ չէի պատկերացնի, որ ազգային ժողովի ամբիոնից կպաշտպանեք 1 տոննա կոկային ներկրած հանձնավորությանը, ով ըստ էության ձեր գաղափարներն է պաշտպանում կամ կասեմ դրա մասներ կասեմ, կամ
ձեր թիմակիցների հետ ջերմ հարաբերություն ունի եւ պայքարում է ըստ էության մեր դեմ, նախ կոկայինը Հայաստան չի մտել, Հայաստանի սահմանին բռնվել այդ կոկայինը, հիմա ես հուսով եմ այդ մասին պարոն Պողոսյանը կխոսի, բայց մնացածի մասով պարոն Պողոսյանը կպատասխանի, ուզում եմ պարոն Պողոսյան մի հարցի էլի պատասխանեք, մի քանի ամիս առաջ մամուլում հայտնվեց մի հաղորդագրություն, որտեղ ասվում էր մասնավորապես, որ Գավառ համայնքի ղեկավարը Պաշտպանության նախարարության շենքը 1-2 միլիոն դրամով սեփականաշնորհել է, այն բնակելի շենքը, որը պատկանում էր զինվորներին, ըստ էության Գավառի զորամասում ծառայող զինվորներին, եւ հետո նորից վաճառել էր պետությանը էական նյութական վնաս պատճառելով, եթե չեմ սխալվում, մոտ 27 միլիոն դրամի մասին էր խոսքը եւ դրանից ավել, այդ սիրելի դիմադիր գործընկերներ, այդ 2007 թվականին, եթե չեմ սխալվում, մենք իշխանության չենք եղել, Պաշտպանության նախարարության զինվորներին պատկանող բնակարանը սեփականաշնորհվել եւ ուզում եմ պարոն Պողոսյան ասեք նաեւ դրանով Պաշտպանության նախարարության ինչ պաշտոնյաներ են անցնում այդ քրգործով։ Շնորհակալություն։ Երկրորդ Ժորժ ջան, եկել եք կներեք էլի պարոն Պողոսյան, մեկ էլ կուզեմ անդրադառնալ, ստեղից ընդդիմությունն ասում է, որ մարտի 1-ը կազմակերպել է, երեք մոտավոր sense խոսույթ եղավ, այստեղ որ ասում է մարտի 1-ը կազմակերպվել է Նիկոլ Փաշինյանի հորդորով, այդ սպանությունները եւ այլն կազմակերպել է Նիկոլ Փաշինյանը, կուզենամ այդ մասով էլ ասեք, ովքեր են քրգործով անցնում եւ ինչ նախկին եւ ներկա պաշտոնյաներ կան այդ գործում։ Ես կուզենամ մի հետաքրքիր բան ասել։ Քոչարյան Ռոբերտի տղան այստեղից ընդունել է հալածյալի կերպար ու փորձում է հանրությանն ներկայանալ, որ իրենց հալածում են, ու ես չեմ շարունակում զարմանալ ընդդիմության ելույթներին, բայց ես ելույթին առավել եւս զարմացա, որտեղ օրինակ իրանց իշխանության ժամանակ մարդկանց ոչ թե քաշում էին, քաշքշում էին, այլ կրակում էին, մարդկանց զուգահեռներում սպանում էին, ու այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հասկանում եք, չէ՞ ուր ենք հասել, ասել ենք այնտեղ, որ Ռոբերտ Քոչարյանի տղան հալածյալի դիրք բռնած այս ամբյանից ելույթ ունենում, ես շնորհավորում եմ ձեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որովհետև դուք մենք ձեզ հետ, դուք մեզ հետ միասին հասել ենք նրան, որ պատահաբար Ռոբերտ Քոչարյանը եւ իր ընտանիքի անդամներն են հալածվում։ Երկրորդը Այստեղից բարբերաբար մտքեր է հնչում, ասում է, ինչի ես ձեզ կրտուկին չարձագանքեցիք, ինչի են ձեզ կրտուկին քրեական գործ չարուցեցիք, ես փոքր էի, բայց լավ եմ հիշում, շատ լավ եմ հիշում։ 1998 թվականի ընտրությունները Դեմիրճան Քոչարյան ու կան կադրեր, որտեղ մարդկանց ծեծում են, քթեր են ջարդում, ծնոտներ են ջարդում եւ այլն, մարդկանց բռնին այնտեղից դուրս են անում, ես չեմ լսել, որովհետեւ ընդդիմադիր ուժի падգամավորի մերձավոր կամ հարևանի ընկերոջ պահակ ձերբակալվի, որովհետեւ ընտրատեղամասում ընտրախախտումներ անելուց եւ ուզում եմ այստեղ ասել, թող մեր հարգելի ընդդիմությունը գա եւ այստեղ ժխտի, ասի, որ օրինակ թող ժողովուրդը դատի, որ մեկ սա սուտ ասում, այն ժամանակ մամուլում հիմա նայում ենք, որտեղ տեղամասերում մարդկանց ծեծում էին, բուլետիններ էին լցնում, ես այդ սաղ մամուլով, այս բանով ինտերնետով բացում նայում եմ, հիմա թող գան ասեն այդպիսի բան չի եղել, եւ այդ ժամանակ Հելսինկյան դիտորդական կազմակերպություն ընտրությունները ճանաչեց ոչ օրինական, բառացի ոչ օրինական, խախտումներով եւ այլն, իսկ այդ ժամանակ մեր հարգելի ընդդիմադիր գործընկերներից շատերը լրագրող էին, շատերը ընդդիմադիր գործիչներ էին, բայց այդ մասին երբեք ոչ մեկ չխոսեց։ Օրինակ Գեղամ Մանուկյանը միշտ ասում է, որ երկիր մեդիան գիտեք ինչ կա, քննադատելա բոլոր ժամանակ բոլորին, այսօր փորձեցի երեք այսօր հասկանալ ինտերնետից գտնել ինչ-որ մի հատ քննադատություն, որը Գեղամ Մանուկյանն արել է Ռոբերտ Քոչարյանի հասցեին, կներեք, բայց ոչ մի քննադատություն ես չլսեցի։ Ասում է Քոչարյանի տղան ասում է դատա բժշկական փորձաքննությունը բան արել, ճիշտ չի ասել կամ ասելա գործ չի հարուցվել, լավ չեմ հիշում։ Օրինակ մի հատ մարդ կար ողորմած է հիմա ինքը մեր տարիքով ընկեր էր, ասում էր օրինակ Քոչարյանի ժամանակ, որ մարդին ավտոյի տակ էին գցում, գրում էին ինֆարկտ էթում էր։ Այսինքն որովհետեւ մեկը դրա հետևից չէր էթում, չգիտեմ, այս բանի հետ կապ ունի թե չէ, բայց
ամեն դեպքում այդ մարդն էր ասում։ Ասում պարոն Պողոսյան, ուզում եմ հասկանալ, այդ որ ասում են ոստիկաններին, քանի ոստիկանա ազատվել, քանի ոստիկանա դատվել, ուզում եմ հասկանալ, այդ որ ասում են անհնազանդության քարոզողներ, դրանք անհնազանդության քարոզողներին, թե անկարգության քարոզողներ էին, դրանց վրա քանի քրեական գործեր կա, այս բանին եթե ունեք տվյալներ, ասեք, այս հանրահավաքներին քանի մարդի վրա քրեական գործ կա։ Օրինակ, ես էլ որ հանրահավաք էի անում, ինձ էլ տանում էին ոստիկանական բաժանմունք, բայց դե այն ժամանակ մեր նման ժողովրդավար չէր, էլի տանում էին, ասում էին, այս գիտես, ինչ կա, այս կամ վիսկառնես կամ սենց, դե մենք իհարկե չէինք անում այդ ամեն ինչը, բայց ամեն դեպքում մեզ էլ էին տանում ոստիկանական բաժանմունք, քրեական գործեր հարուցվում, քննվում էր, գալիս էին փաստաբաններ, հիմա ինչի մասնա խոսքը, ինչի են արգելին դիմություն, ինչի եք ասենց ծանր տանում այն, երբ մարդը անկարգություն արել, մեկին վնաս է պատճառել ոստիկանին ասում, քանի ոստիկանա ազատվել աշխատանքից, իսկ կներեք, ինձ կասեք, մարտի 1-ին քանի ոստիկան ազատվեց աշխատանքից, քանի զոհի դիմաց, քանի ոստիկան ազատվեց աշխատանքից, կամ մարտի 1-ին կասեք ոստիկաններ կրակում, թե այլ ուժեր կային, որոնց մասին մենք չգիտենք։ Հա, այստեղից բազմաթիվ մտքեր է հնչում, որ օրինակ պարոն Օհանյան, ամենայն արգանքով դուք ստեղից խոսում եք 44 օրյա պատերազմ ու դրանից հետո։ Ես կխնդրեմ հաջորդ ելույթներին խոսել օրինակ 2007-ից մինչև 2018 թվականների մասով։ Օրինակ այս գործը ես չգիտեմ, դուք տեղյակ եք թե չէ, որ Պաշտպանության նախարարության բալանսում գտնվող այդ բնակելի շենքը, որը պատկանում էր զինվորներին, ապօրինաբար սեփականաշնորհվել է, հետո մեր իշխանության ժամանակ հետ ենք վերում։ Սիրելի ժողովուրդ, որ էլ երկար չխոսեմ, մի բան ձեզ կասեմ։ Տեսեք 2007 թվականից հետո, այս պահին 2025 թվականն է, հազիվ կարող ենք գույքերն հետ բերենք։ Խնդրում ենք ձեր աջակցությունը, որպեսզի մնացած գույքերն էլ կարողանանք հետ բերել։ Գիտենք, մեզ մեղադրում եք չբռնելու, չդատելու մեջ, բայց ամեն դեպքում խնդրում եմ ձեզ աջակից եղեք մեզ։ Շնորհակալություն։ Մեծարգո փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, հարգելի պարոն Պողոսյան։ 2018 թվականին տեղի ունեցել Թավշյա ոչ բռնի հեղափոխություն։ Հարգելի գործընկերներ, ընդդիմադիր, հարց եք տվել ձեզ, ինչու է տեղի ունեցել այդ հեղափոխությունը։ Ես ձեզ պատասխանեմ, որովհետև համակարգի, իշխանական համակարգի բոլոր իշխանությունները թաթախված են կոռուպցիայի մեջ, անգործության մեջ, թալանի մեջ, եւ այսօր պարոն Դանիելյանը մեղադրում է մեր իշխանությանը, որ մենք թալանում ենք, մենք ապօրինի գործեր ենք ինչ որ հյուսում ընդդիմադիր իշխանության դեմ։ Պարոն Դանիելյան, իրոք դուք այդպես եք կարծում։ Այդ որ դուք այդքան բարձր եք խոսում եւ գոռում եք, դա չի նշանակում, որ դուք ճիշտ եք։ Պարոն Դանիելյան, հիշեցնեմ, որ 2018 մինչև 2018 թվականը ինչ համակարգ էր տիրում։ Բերեմ իմ օրինակը։ 1998 թվականին ժամը գիշերվա 2-ին մտնում են մեր տուն, տանս երկու անչափահաս երեխաներ էին, գալիս են ձերբակալում են ին ամուսնուն, բացատրելով, որ ձեր քրոջ երեխան բանակից, չգիտեմ, փախել է։ Ես էլ հարցնում եմ, ասում Ժորժ ջան, այսինքն իմ տալոջ երեխան, որ փախել է, մենք ինչ մեղավորություն ունենք։ Այդ ինչպես եք դուք մտել ժամը 2-ին գիշերը եւ իմ երեխաների մոտ ավտոմատներով դուք կալանավորում եք իրենց հորը։ Վերջի հարց եմ տվել 37 թիվն եւ այլ, բայց չեմ հասկացել մի բան, որ ես վտանգել եմ ինձ ու իմ երեխաներին։ 10 օր հետո, իհարկե իմ համառության շնորհիվ, ես կարողացել եմ իմ ամուսնուն դուրս բերել, քանի որ դիմել եմ պարոն Խորխորունուն, մեր պատգամավորի միջոցով կապանի, եւ շնորհակալ եմ իհարկե իրեն, երբ առաջի անգամ եմ ասում այդ, ինքը կհասկանա ու մասն է խոսքը գնում, եւ գիտեք զարմանալին որն էր, երբ որ ամուսինս եկել է տուն, ասում է վիճակ չկա այդ պատվալներում։ Այնտեղ նստած էր մի կին 1.5 տարեկան երեխայի հետ,
Այն որ նախկինում կարող այն հիշեն մեծերը, որ կային զուգարաններ, համայնքային, ես չգիտեմ ոնց ասեմ, այդ զուգարանները ինչպես անվանեմ, եւ այդ պայմաններում պահում էին կնոջը, որովհետեւ իր ամուսինը, չգիտես ինչու լքել է բանակը։ Հիմա Ժորժ ջան, եթե բանակում ծառայելը լավ լիներ, պարոն Օհանյան ջան, մարդիկ, այդ որ ասում եք դիզերտիրներ կլինեին, հիմա գամ հասնեն բանակին։ Տեսեք, 2008 թվականի մարտի 1-ին այդ դեպքերը որտեղի ունեցել, 2 օր առաջ իմ աշակերտներից մեկը գալիս է ասում է, մեզ ուզում են տանել, որ մենք մասնակցենք մարտի 1-ի գործերին, ասում եմ, բա, այսինքն բա ինչ եք անելու, ասում ինչպես ա եղել, որ դու դա հասկացել ես, եղբայրը ծառայում էր այդ ժամանակ Գորիսում, ասում եմ տեղը, եւ հրամանատարը հարցրեց. ովքեր չունեն հայրեր, 1 քայլ առաջ, թե 3 քայլ չեմ հիշում, այդ զինվորները առաջ են եկել եւ նրանց բոլորին մեքենաներ են նստացրել ու տարել են Երևան։ Տղաները պայմանավորվել են, որ եթե հանկարծ իրենց ստիպեն կամ հրաման տան, որ իրենք գնան կրակեն ժողովրդի դեմ, իրենք գիտեք ինչ են որոշել։ Մտածել են, տեսնենք լուկերը որտեղ են, որ այդ լուկերը բաց թողնել, մտնել այդ լուկերի մեջ ու չկրակեն ժողովրդի դեմ։ Հիմա դուք գալիս եք ասում եք, Փաշինյանն է մեղավոր։ Իրոք դուք այդպես եք կարծում։ Կարծում եք, թե մենք չենք հիշում ինչա տեղի ունեցել 2008 թվականին։ Ես այդ մարտի 1-ին ծնվել եմ։ Ես ուզում էի 2008 թվականին գալ Երևան, ինչ չեն թողել։ Ես ուզում էի իմ ուսանող երեխաների հետ հանդիպել։ Դուք հիմա խոսում եք, որ մենք ենք խախտում օրինակ մարդկանց իրավունքները։ Վերջ տվեք, խնդրում եմ։ Դուք կարող եք մեզ մեղադրել, գիտեք ինչու՞մ, որ դանդաղ այդ ամեն ինչ ընթանում։ Ես պարոն Պողոսյանի խնդրում եմ ուղղակի 1999 թվականի սպանությունը, 2008 թվականի այդ բռնաճնշումները, չգիտեմ, զուգարաներում սպանող նախագահին եւ այլ չգիտեմ սպանություններ, ես ուղղակի խնդրում եմ, մեր ժողովրդի առաջ մենք պատասխանատվություն պետք է կրենք, մարդիկ պետք է իմանան ինչու է տեղի ունեցել այդ ամենը, այդ սպանությունները, եւ ես ուղղակի նորից եմ կրկնում, խնդրում եմ, պետք է ժողովուրդը այդ մասին իմանան։ Հերիք եղավ, բոլ եղավ, մեզ մեղադրում եք այդպիսի բաների մեջ, որը դուք եք արել։ Ժորժ ջան, ես որ չեմ մոռացել, 15 տարեկան չեմ, գիտեմ ինչ ա եղել։ Մյուս հարցը, բանակից եք խոսում, ես ինքս եմ գնել երեխաների համար, ծառայողների համար, չգիտեմ ինչպես է դա կոչվում, կապում են իրենց մայկաների առաջ, որ այդ ոչիլները չլինեն։ Ինչ որ շների վրա բաներ են կապում, այդ աշենիկներ ա կոչվում, չգիտեմ ոնց ա կոչվում։ Եվ ես գնել եմ մի քանի հատ ինչքան կար, ուղարկել եմ բանակ։ Դուք ինձ ասում եք, բանակը շատ լավ էր, Ժորժ ջան, այո, կլուբնիկ այլ են տվել, ու լավ են արել, որ տվել են։ Եվ միշտ պետք է տան, որտեղ երեխաները չպետք է դրսից ստանան, ընտանիքներից ստանան, մայկատ, ռուսիկ եւ չգիտեմ ինչ։ Դա պետությունն է պարտավոր ապահովել։ Բա ես չեմ կարող ամեն ինչ ասել, գնացել եմ ու տեսել եմ այդ շինությունները, հպարտանում եմ մեր իշխանության։ Այո, այս մի քանի տարիների ընթացքում արել ենք, անելու ենք եւ նորից եմ կրկնում, մեր պետությունը, մեր իշխանությունը, ինչքան էլ դուք դա չեք ուզում, վերարտադրվելու է նորից 2026 թվականին, որովհետև մեզ վստահել են, գիտեք որ ժամանակ, երբ որ համաճարակ էր, երբ որ մենք պատերազմի ժամանակ ենք պարտվել, դուք ասում եք Հայաստանն է մեղավոր, որ պատերազմը սկսվեց։ Լավ, էլի Ժորժ ջան, հայ չեք։ Փոխարեն ասեք Ադրբեջանն է հարձակվել Հայաստանի վրա։ Լավ, դուք կարող եք մեզ չսիրել, ատել, բայց Ժորժ ջան, դուք եք իշխանություն, դուք եք պատասխան տալու։ Հասկանում եք դուք։ Եվ ես խնդրում եմ ուղղակի, եկեք սիրենք մեր պետությունը, եկեք սիրենք մեր անկախությունը,
Ես խնդրում եմ, մի տարեք Հայաստանը, մի դարձրեք օկրուգ ինչ-որ երրորդ պետության, դրա համար 777 հոգի դեռ առաջին պատերազմից չեն վերադարձել իրենց տները, այդ մասին չեք խոսում դուք, որ 777 հոգի չեն վերադարձել իրենց տները, այ դուք մատնանշում եք, 5000 հոգի զոհվել են, Ժորժան, այդքան չկա, կա 3000, հիմա վախենում եմ սխալվեմ, 800 քանի 4300 կորածների հետ եք դուք ասում, հա, և ես իհարկե խոնարհվում եմ ծնողների առաջ, ցավում եմ, որ երիտասարդները զոհվել են, բայց նրանք զոհվել են, որ մեր ժողովուրդը ապրի և երեխաները ժպտան, տեսեք ինչքան հետաքրքիր մի դրվագ եղավ, երբ որ վարչապետը Սյունիքից եկած երեխաներից հարցնում է, որտեղ եք ուզում դուք գնալ, երեխաներից մեկը գյուղական դպրոցից սահմանամերձ ասաց ուզում եմ գնալ այնտեղ, որտեղ մենք հիշում ենք մեր զոհվածներին ցեղասպանության հուշարձանի մոտ, գիտեք ինչու, որտեղ իրենք վախենում են անկեղծ լինել, իրենք վախենում են ասել, որ ուզում են ծիծաղել, որ ուզում են ապրել, իսկ մենք միշտ ստիպում ենք, որ նրանք ողբան, չկարելի այդպես, մենք մեծ ենք ու պարտավոր ենք անել ամեն ինչ, որ մեր երեխաները ապրեն, խաղաղ երկնքի տակ, որ մեր երեխաները ուրախանան և դրա մեջ ոչ մի ողբերգություն չկա։ Պարոն Պողոսյան, խնդրում եմ ձեր ելույթի մեջ նշել, գոնե հույս տվեք, որ այն բոլոր գործերը, որոնք ինչ-ինչ պատճառներով դեռ բացահայտված չեն, ես ուղղակի խնդրում եմ, ասեք, թեկուզ ժամկետ մի ասեք, բայց միասին մեզ հետ կպայքարենք և մենք ձեզ օգտակար կլինենք, որ բացահայտվեն 99 թվականի ողբերգությունը, 2008 թվականին, ինչու չէ 2016 թվականին կներեք, և ովքեր են մեղավոր, որ 2020 թվականին մեկ շաբաթ հետո մեր տղաները չգիտեին որտեղ են գտնում, թողել են և դա 5-րդ շարասյունն է, շնորհակալություն։